Աղիքային վարակի դեպքերից ու տեսչական վերահսկողական միջոցառումներից հետո հանրային սննդի օբյեկտի աշխատակիցները տարածքից հեռացնում են սնունդն ու սպասքը։ Օբյեկտի գործունեությունը կասեցված է։ Փետրվարի 7-ին ժամը 1-ի կողմերը ընկերուհուս ու ամուսնուս հետ գնացինք Ջուլիս կաֆե, լանչի։ Բոլորս պատվիրեցինք բենեդիկտով, սաղմոնով, վաֆլիներ։ Հաջորդ օր առավոտյան արթնանում եմ դողով ու ջերմությունով։ Ջերմությունս գնալով բարձրանում եմ ու տեսնում եմ Անուշը ինձ գրել է, որ գիշերը ջերմությունը բարձրացել է 40 ու շտապօգնություն կանչելու կարիք է եղել, տարել են վանդանոց։ Այդ ընթացքում ամուսնուս մոտ սկսեց աղիքային ցավեր։ Հաջորդող օրերին Ջուլիսում սնված մի քանի հոգի նույնպես բժշկի է դիմել, ընդհանուր առմամբ 12 մարդ, նրանցից 9-ի մոտ հայտնաբերվել է սալմոնելա։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնում փետրվարի 15-ի դրությամբ նշում են։ Բոլոր հոսպիտալացված պացիենտները դուրս են գրվել։ Փետրվարի 8-ին ՀՎԿԱԿ-ը վարակի բռնկման մասին տեղեկացրել է սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնին։ Սննդի կետում նմուշներ են վերցվել սաղմոն ձկից, ձվով սոուսից ու ձվից։ Հիմնականում կերել են ամսի 5-ին 6-ին, սակայն նաև ունենք դեպք, որ ավելի ուշ, այսինքն երկու-երեք օր անց։ Ինչը և տալիս է այն վարկածը, որ այստեղ առավել շատ կարելի մտածել երկրորդային աղտոտման մասին։ Չի բացառվում, որ կարող է հենց կենցաղ կոնտակտային ճանապարհով փոխանցումը լինել։ Նաև ամենապրիմիտիվ մեթոդը դա ձեռքերի գինեջ պահպանումն է։ Այսինքն ձեռքերի միջոցով, նուսա ես որպես համաճարակաբանոր վարկած եմ ասում, կարող է ձեռքերի միջոցով վարակը տարածել շրջակա միջավայրին և այնուհետև այլ անձ, ով շփվում է շրջակա միջավայրի հետ, այսինքն մակերեսների հետ, կարող է շատ հանգիստ վարակվել։ Լաբորատոր փորձաքննության արդյունքում ձկան ու սոուսի մեջ հայտնաբերվել են տարատեսակ մանրեներ, այդ թվում սալմոնելա։ Աշխատակիցներից վերցված քսուկների հետազոտության արդյունքում խոհարարի, մատուցողի ու սպասք լվացողի մոտ նույնպես հայտնաբերվել է սալմոնելա։ Շրջակա միջավայրի մակերես ներից վերցված 30 լվացուկի մանրեաբանական հետազոտությամբ դրանցից 5-ում հայտնաբերվել են աղիքային ցուպիկի խմբի մանրեներ։ Իսկ ինչու հանրային սննդի կետի գործունեությունը կասեցվել է վարակի առաջին դեպքերից օրեր հետո։ ՍԱՏՄ սննդամթերքի անվտանգության վարչության պետն ասում է, օրենսդրությունն է այդպիսին, մինչև չհաստատվի, որ վտանգավոր արտադրանք է թողարկվել, գործունեությունը կասեցնելու իրավունք չունեն։ Լաբորատոր փորձաքննությունների արդյունքներում ունեինք, որը փաստում էր, որ վտանգավոր արտադրանքը իրացվել, հետո բար կասեցվել է, և կասեցվել է նաև սանիտարահիգենիկ պահանջների խախտման հետ կապված, որը գործընթաց է, և կասեցումը տվյալ տնտեսվարողը ստացել է այսօր։ ՍԱՏՄ-ում նշում են, հանրային սննդի վայրի աշխատակիցները սանիտարական գրքույկներ ունեն։ Օրենքի պահանջն է, որ համապատասխան բուժզննությունը լինի նախնական աշխատանքի ընդունվելիս ու 6-ամսյա պարբերականությամբ։ Ջուլիսում կտրականապես հրաժարվեցին տեսախցիկի առաջ մեկնաբանություն տալ, տեսախցիկից այն կողմ պնդեցին, իրենց գործունեությունը ծավալելիս պահպանել են տնտեսվարողին ներկայացվող բոլոր պահանջները։ Ասացին, աշխատակիցներից պահանջվում է բուժվել, բայց նրանք վստահ են, խնդիր չունեն։ Մեկը կրկնակի հետազոտություն անցնելով 15,000 դրամ է վճարել, որ արագ պատասխան ստանա, վարակի առկայություն չի հաստատվել։ Մյուսները սպասում են իրենց հետազոտության արդյունքներին։ Աննա Զախարյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։